Օրերս Գրիգ Գևորգյանի զանգի ասեմ հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր դերասանուհի Ինա Խոճամիրյանը։ Հաղորդման ընթացքում Գրիգը հարցնում է Ինային, թե ով է Ոզնին, որ իր կոնտակտների մեջ է։ Վերջինս ասում է, որ իրեն չի կարելի զանգել։ Գրիգը հետաքրքրվում է, թե ով է հեռախոսահամարի օգտատերը։ Վերջինս էլ պատասխանում է, որ Վահե Զիրոյանն է։ Այս համարին պետք չի զանգել։ Ո՞վ է։ Էկոզին, ո՞վ է։ Նշենք, որ տևական ժամանակ առաջ Ինան և Վահե Զիրոյանը սիրավեպ ունեին, սակայն ինչ-ինչ պատճառներով այն երկար կյանք չունեցավ։ Հավելենք նաև, որ ելակետ բլոգի ունեցած հավաստի տեղեկություններով Ինայի և Վահեի տարաձայնությունն այնքան ուժեղ է եղել, որ մինչ օրս նրանք միմյանց չեն էլ բարևում, և ընդհանուր խնջույքների ժամանակ, եթե նրանցից մեկը ներկա է գտնվում, մյուսը չի մասնակցում խնջույքին։ Նշենք նաև, որ այս շրջանում դերասանուհուն սիրավեպ են վերագրում դերասան երգիչ պրոդյուսեր Գոշ Հակոբյանի հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։